Բաղրամյան պողոտան այսօր էլ փակ է, ինչպես տեսնում եք, երկու կողմերից հայրենիքի փրկության շարժումը գիշերել է այստեղ, վրանները շարունակում են մնալ այստեղ, առավոտից մարդկանց, մտահոգ քաղաքացիների հոսքը դեպի Բաղրամյան չի դադարում։ Ինչպես ասեցի, այստեղ են գալիս նաև մարզերից, հատկապես Սյունիքի մարզից, և հետաքրքիր տեսարան է Բաղրամյան պողոտայում, ծուխ է, երևի խորհրդանշական է, որ հերթական անգամ հայի տան ծուխը չմարի։ Ոստիկաններ, օտարերկրյա լրատվամիջոցներ, հայ մարդիկ, հայկական բանակի կողքին։ Խաղաղության մեջ ամենքիս ճակատագրերն են տարբերվով, բայց հայրենիք պաշտպանելիս մեր պայքարը ազնիվ պայքար է, մենք բանակի կողքին։ Շարունակելու ենք մինչև այս դասալիք ոչ հայանպաստ կառավարությունը հեռանա։ Մեր միակ նպատակը դա է, վերջապես այս ազգը պիտի սթափվի, կործանում ենք, ուրիշ ելք չկա։ Ահազանգ, որ մենք կանգնած ենք ամենավտանգավոր ճամփաբաժանին, կամ Հայաստան, կամ Հայաստանի բացակայություն։ Կյանքի ու կռվի մեջտեղում իրավական քննարկումներ են ամենափորձառուներն անգամ զինված ուժերի պահանջ հայտարարության մեջ ռազմական հեղաշրջման ոչինչ չեն տեսել։ Հակասահմանադրականություն գործունեությունը զուտ Նիկոլ Փաշինյանի գործունեությունն է, որը մինչև հիմա մեր ժողովուրդը անդուրժում է, որտեղ չունենք հանրապետությունում իրավապահ մարմիններ և օրինականությամբ ղեկավարվող ոչ գլխավոր դատախազ ունենք, ոչ հատուկ քնչական ծառայության պետ ունենք, ոչ ազգային անվտանգության ծառայության պետ ունենք, որոնք օրինականությամբ ղեկավարվեն, թող որևիցե ձևով փորձեն պատճառաբանել, ինչու մինչև հիմա ձերբակալված չի Նիկոլ Փաշինյանը սահմանադրական կարգը տապալելու համար, Ռոբերտ Քոչարյանի թվացյալ սահմանադրական կարգի տապալման համար սահմանադրությունը խախտելով կալանավորեցին նրան, երբ որ նա անձեռնմխելիություն ուներ։ Նիկոլ Փաշինյանը անձեռնմխելիություն էլ չուներ։ Գլխավոր դատախազը մինչև հիմա պետք է ձերբակալման և այնուհետև կալանքի ներկայացրած լիներ մինչև հիմա։ Ոչ բարով անգրագետ վարչապետը, եթե ուսումնասիրած լիներ պատմություն, ապա կտեսներ, որ հեղաշրջման փորձի դեպքում ինքը կլիներ կամ բանտում, կամ ավելի վատ տեղ։ Հետևաբար այդտեղ պետական հեղաշրջման փորձ չկա, զինված ուժերը ընդամենը իրենց սահմանադրական պարտականության կատարման շրջանակներում են դա արել։ Ուզում եմ հիշեցնել, որ սահմանադրության 14-րդ հոդվածը խոսում է այն մասին, որ Հայաստանի զինված ուժերը անմիջական պատասխանատվություն է կրում պետության պաշտպանության, Հայաստանի անվտանգության, սահմանների անձեռնմխելիության և տարածքային ամբողջականության համար։ Օնիկ Գասպարյանը զինվորական է, Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետն է, Օնիկ Գասպարյանը և բանակի ողջ հրամանատարական կազմը հանդես են եկել հայտարարությամբ, բայց նրանք քաղաքականությունը չեն խառնում։ Նրանք արտահայտել են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի դիրքորոշումը, որը պայմանավորված է երկրի ամբողջականության, անվտանգության, հանրային համերաշխությամբ։ Բանակը երեկվա հայտարարությամբ հստակ ուղերձ ուներ, Հայաստանը վտանգված է, և իշխանական առաջնորդի ամեն մի հայտարարությունից հետո վառ օրինակ ռուսական Իսկանդերի արդյունավետությունը կասկածի տակ առնող խոսքը անվտանգային միջավայրը մեր երկրի շուրջ ավելի նեղ է դարձնում։ Բանակի արածը հեղաշրջում չէր, բանակը որոշում է, բանակը ապահովում է անվտանգությունը երկրի և գտնում է այն թիրախը, որն է թշնամին։ Փաստորեն բանակը ասեց, որ հիմա անվտանգությանը սպառնում է Նիկոլ Փաշինյանը և նա պետք է հեռանա։ Ըստ որում դա ոչ թե բանակի ղեկավարը միայն ասեց, դա ասեց շտաբի պետը։ Մենք 5 կորպուս ունենք, 5 կորպուսի հրամանատար, այսինքն ամբողջ բանակը և ամբողջ բարձրաստիճան զինվորականները, դրանից ավելի մեծ բան լինել չէր կարող։ Վազգեն Մանուկյանը վստահ է, Օնիկ Գասպարյանը հրաժարական չի տա, զինվորական է։ Ինչ է նշանակում, երբ որ բանակը ասում է, որ այս մարդը պետք է գնա, դա վերջնական դատավճիռ է։ Ռազին Սաֆարյան, Աշոտ Ադումյան, լրաբեր։